Չգիտեի ոնց սկսեմ այս վիդեոն ու ոնց պատմեմ։ Հունիսի 3-ի գիշերը մոլին վատանում ա ու այդ ժամանակ ինչ առաջին մտքիս գալիս է, միանգամից տանեմ կլինիկա, որ առաջին բուժօգնություն ցույց տան։ Զանգում եմ կլինիկաները, որոնք 24/7 ռեժիմով աշխատում են ու նրանք չեն սպասարկում ճագարի, մասնագետ չունեն։ Հետո վիդեո եմ գցում, սթորի եմ անում, մասնագետները գրում են, կենդանաբույժները, որ ցավազրկող սրսկեմ մինչև առավոտ գա ու տանենք կլինիկա։ Ցավազրկող եմ սրսկում, հետո առավոտը տանում ենք կլինիկա արդեն, այնտեղ բուժում են նշանակում, որը հետագայում պարզ դարձավ սխալ բուժում էր ու ճակատագրական եղավ մոլիի համար։ Բուժումը նշանակելուց հետո նա մի քիչ լավանում է, սկսում է խոտ ուտել, ջուր խմել, բայց գիշերը նորից վատանում է վիճակը ու այդ ընթացքում լիքը մարդ գրում է, որ Մարայից դիմեմ, իրանք կլինիկա ունեն ու միանգամից գիշերը տանում եմ այնտեղ, որ այնտեղ են նայեն ու ճանապարհին մոլին մահանում է։ Այդ կլինիկայում պարզ դարձավ մոլին թոքաբորբ ուներ, իսկ ինձ սկզբում սխալ բուժում էին նշանակել ու եթե շուտ իմանայի Մարայից մասին, որ տենց կլինիկա կա, գուցե և մոլին հիմա ողջ լիներ։